Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ նոյեմբերի 2-ին հայտնաբերվել է հոկտեմբերի 27-ից անհետ կորած 3-ամյա Տիգրան Օվանեսովի մարմինը Ծափաթաղ գյուղից մոտ 12 կիլոմետր հեռավորության վրա, Ջիլ գյուղի ցուցանակից ընդամենը 60 մետր հեռավորության վրա դաշտամիջյան տարածքում։ Որոնումներին մասնակցում էին ոստիկանության, փրկարար ծառայության աշխատողներ, զինվորականներ, կամավորներ և հարակից գյուղերի բնակիչներ։ Տարածքը բազմիցս ուսումնասիրվել էր, կիրառվել էին քրեական օպերատիվ ուժերի, փրկարարական խմբերի, կինոլոգների և անօդաչու թռչող սարքերի միասնականությամբ։ Չնայած մեծածավալ աշխատանքին, մարմինը հայտնաբերվեց միայն օրեր անց, և դա առաջացրեց բազմաթիվ հարցեր։ Ինչպե՞ս է հնարավոր, որ այդքան մոտ տարածքում երեխան օրերով չի նկատվել։ Ինչպե՞ս կարող էր 3-ամյա երեխան անցնել այդքան մեծ տարածություն։ Արդյոք երեխան այնտեղ էր այդ առաջին օրվանից, թե՞ մարմինը հայտնվել է ավելի ուշ։ Ինչպես արդեն ավելի վաղ տեղեկացրել էինք, Գագիկ Շամշյանի տեղեկություններով, երեխան գտնվել է Ջիլ գյուղի ցուցանակից 60 մետր հեռավորության վրա։ Արդյոք տեղանքը բաց է, հարևան գյուղի ճանապարհի ցուցանակին մոտ է, հեռու է ծառային հատվածներից։ Հարցը շատ բնական է. ինչպես կարող էր այդքան մոտ լինել, բայց օրերով չգտնվել։ Ինչպես է 3-ամյա երեխան անցել 12 կիլոմետր։ Ծափաթաղից Ջիլ, ինչպես արդեն նշեցինք, 12 կիլոմետր ճանապարհ է։ 3 տարեկան երեխան ինչպես կարող էր այդ ճանապարհն անցնել ու նրան ոչ ոք չնկատեր։ Հասուն մարդն այդ ճանապարհը կարող է անցնել 2 ժամից ավել։ Իսկ երեխայի համար 12 կիլոմետրը բնականաբար անհավանական է։ Սա չի կարող արվել առանց կանգառների, քնի, օգնության կամ միջամտության։ Ուշադրություն, 27-ից մինչև այսօր երեխան չէր հայտնաբերվել։ Դաշտում մարմինը չնկատելն անհասկանալի է թվում, բայց իրականում հնարավոր է, որ բարձր խոտային տարածք է, դաշտային ռելիեֆը թույլ չի տվել։ Դաշտում երեխան կարող է ընկնել փոսի մեջ, խոտի մեջ, քարի կամ թփի տակ։ Երեխայի մարմինի չափը փոքր է, հեռվից կարելի է չնկատել։ Որոնող խմբերը նշում էին, որ սանտիմետրերով էին փորձում գտնել երեխային։ Ինչպես եղավ, որ այդ փոքրիկ երեխան անցավ 12 կիլոմետր տարածք ու նրան ոչ ոք չնկատեց։ Աշխարհում շատ դեպքեր կան, երբ մարմինը գտնվելուց հետո պարզվում էր, որ կամավորները երբեմն անցել էին 5-ից 20 մետր հեռվից, բայց չէին տեսել։ Սկզբում որոնումը կենտրոնացած էր հավանաբար գյուղի շուրջ, ջրի եզրերին, ջրանցքներին։ Տրամաբանորեն միշտ առաջինը ստուգվում է անմիջապես մոտ տարածքը։ Բայց վարկածներ կան, իհարկե, ոչ պաշտոնական։ Պաշտոնական քննությունը դեռ չի ավարտվել, բայց ընդհանուր փորձը ցույց է տալիս 3 հիմնական սցենար։ Դժբախտ պատահար, երեխան հեռացել է, կորել, սառել, ընկել կամ ուժասպառ եղել, սակայն 12 կիլոմետր ճանապարհը սա շատ բարդացնում է։ Կարող է նա շարժվել ոչ գծային ուղղությամբ, այլ շրջադարձերով, դաշտերով, դանդաղ, կանգառներով։ Երեխան սկզբում եղել է մեկ այլ վայրում, այնուհետև մարմինը հայտնվել է այդ դաշտում ավելի ուշ։ Սա, իհարկե, քննության թեմա է։ Այսպիսի դեպքերում քննությունը ստուգելու է մարմնի վրա քարշ տալու կամ տեղափոխման հետքեր, հագուստի վրա հողի տարբեր տեսակներ։ Արդյոք որևէ կենդանի է ներգրավված եղել այս ամենին։ Հայաստանյան տվյալներով գիշատիչները 3 տարեկանի մարմինը ամբողջությամբ չեն կարող տեղափոխել, բայց կարող են քարշ տալ մի քանի մետր։ 12 կիլոմետր տեղափոխում կենդանու սցենարով գրեթե անհնար է։ Պետք է սպասել այս հարցերի պաշտոնական պատասխանին։ Ո՞րն է եղել մահվան պատճառը։ Արդյոք նա սառել է, ստացել է վնասվածքներ, թե այլ ազդեցություն է եղել։ Ինչպես եղավ, որ մինչև այժմ չի հայտնաբերվել։ Պետք է փորձաքննությունը ցույց տա մահվան ժամանակը։ Արդյոք նա մահացել է նույն օրը, թե ավելի ուշ։ Արդյոք մարմնի վրա կան քաշելու կամ որևէ վնասվածքներ։ Մարմինը տեղափոխված է եղել, թե երեխան քայլելով է հասել այդտեղ։ Հագուստի վնասվածքները և, իհարկե, տեղափոխման միջավայրը։ Արդյոք մեքենայով են տեղափոխել, դաշտային պայմաններով է քայլել։ Ինչից պետք է խուսափել։
Ուղղակի լեգենդներ հյուսելուց, մարդկանց մեղադրելուց առանց փաստերի, սա արդեն ողբերգություն է և սխալ խոսքը միայն ցավ է ավելացնում։ Այո, հարցեր շատ կան։ Այո, այդքան մոտ գտնվելը տարօրինակ է թվում։ Այո, պետք է սպասել դատաբժշկական եզրակացությանը, բայց ամենաճիշտը չէ սենսացիոն դաշտ բացելը, այլ սպասել իրական արդյունքներին։ Նման դեպքերում միջազգային փորձը ցույց է տալիս, որ դաշտային, բուսածածկ վայրերում փոքրածավալ օբյեկտների հայտնաբերումը կարող է բարդ լինել։ Այնուամենայնիվ, այս հարցը պետք է ստանա պաշտոնական պատասխան և սպասվում են դատաբժշկական, քրեագիտական փորձաքննությունների արդյունքները մահվան պատճառը, ժամանակը և հնարավոր միջամտությունը պարզելու համար։ Այս փուլում համապատասխան մարմինները հորդորում են խուսափել չստուգված ենթադրություններից և սպասել պաշտոնական եզրակացություններին։ Դեպքը ցավալի է, բայց մինչ քննության ավարտը կարևոր է պահպանել տեղեկատվության պատասխանատու շրջանառություն և հարգել ընտանիքի ծանր վիճակը։